Հաջորդ հարցադրման մասով կուզենամ ձեզ մոտ նշում անեք եւ որևէ կերպ արձագանքեք նաեւ ձեր եզրափակիչ ելույթի ժամանակ։ Նայեք, այստեղ նստած քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը, որի կինը աշխատում է Հայփոստում։ Հայփոստում աշխատում էր 2021 թվականի նրա տարեկան աշխատավարձը ըստ հայտարարագրի 6.8 միլիոն դրամ էր։ Այդ ժամանակ արդեն Հայկ Կոնջյանը դարձավ ֆրակցիայի ղեկավար։ 22 թվականին նրա աշխատավարձը դարձավ 9.5 միլիոն դրամ, 23 թվականին դարձավ 10.5 միլիոն դրամ, անցած տարի էլ Հայկ Կոնջյանի կինը դարձավ Հայփոստի տնօրեն։ Այս թռիչքաձև աճը արդյոք որևէ աղերս ունի կոռուպցիոն որևէ գործարքի հետ, եւ եթե օրինակ Հայկ Կոնջորյանը չլիներ իշխող խմբակցության ղեկավար, արդյոք նրա կինը այս թռիչքը կունենար, այս կարիերան կկարողանար հաղթահարել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տիկին Թովմասյան։ Ես չեմ կարող ձեր քաղաքական բնույթի հարցադրմանը պատասխանել, համենայնդեպս ձեր նկարագրած դեպքի մասով չեմ կարող ասել, նաև նկատել որևէ կոռուպցիոն բնույթի տվյալ ձեր նկարագրածում։ Եթե ունեք այլ տվյալներ հանցանքի վերաբերյալ, ես խնդրում եմ պատշաճ հաղորդում ներկայացնել Հակակոռուպցիոն կոմիտեում։ Շնորհակալություն։